արդյունքները մտահոգում են եւ ոչ բավարար են, բնականաբար։ Ժողովուրդ այնքան շատ է, չեմ կարող բոլորին միաժամանակ նայեմ։ Իհարկե արդյունքները ոչ գոհացնող են, իսկ խնդիրները բազմազան են, ինչ որ կոնկրետ չկա, գիտեք, ինչ ես մի խնդրի, մենք հիմա նաև արդեն ես ինչպես նշել էի, որ յուրաքանչյուր խնդիր, որ արդեն սկսում է մտահոգել, մենք զբաղվել ենք անկախ նրանից դա ֆուտբոլ է, շամարտ է, ծանրամարտ է եւ այլն, եւ այսօր մենք մոտ արդեն մտահոգված եւ քննարկումներ սկսելու ենք։ Ինչ ուղղությամբ քննարկումները, մարզիչն է վատը, թիմային աշխատանք չկա։ Եթե այս պայմանությամբ քննարկումներ դեռ չեն սկսել, ուստի ես չեմ կարող դες պատասխանել ինչ ուղղությամբ։ Իհարկե հրավիր ենք իրական ֆուտբոլի մասնագետներին եւ ընդհանուր քննարկում։ Ովքեր են այդ իրականները հիմա։ Մենք կդիմենք համապատասխան մեր վարչությունը կզբաղվի եւ մենք հրապարակային ձեզ մասնագետներ կան, որ այս ամենը չպայմանավորված։ Ժողովրդը եկեք մենք խոսացեք էլի։ Վարչապետը խոսեց բոլոր ուսումնասիրող գումարները վերաբաշխելու ուղղությամբ, չէ՞ կարծում որտեղից կարելի է սկսել դες։ Իհարկե կան հասարակական տարբեր կազմակերպություններ, որոնց ֆինանսավորման էֆեկտիվությունը եւ կապեդեն պետք է ուսումնասիրել եւ տալ վերջնական արդյունքներ։ Եվ մասնավորապես նաեւ պետք է նշել, որ այն պուակները, այն մարզադպրոցները, որոնք ունեն բազաներ, այսինքն ունի դալիճ, որ մարզվի, պետք է խոշորացվեն, վերախմբավորվեն եւ այդտեղ ունենանք դիտասյուներ։ Իսկ դրա ռելեակտիվ միջոցները կներգրավեն այդ գործընթացում։ Մինիմում 2006 թվականից, որ եթե ազնական միջոցներ ուրիշի միջոցներ դի ներգրավ, ես չեմ հասկանում ուղղակի։ 2006-ից ներգրաված են մասնավորապես մեծ սպորտի մեջ եւ այն բարձր արդյունքները, որ մեր մարզիչները ստանում են, հիմնականում նաեւ այդ ազնական միջոցների շնորհիվ։